Սեպտեմբերի 26-ին Նյու Յորքում կկայանա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովի երկկողմ հանդիպումն այս մասին հայտնում են արտաքին գործերի նախարարությունից։ Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշը 2024 թվականի հունվար-օգոստոս ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 9%-ով։ Սեպտեմբերի 24-ին Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը հանդիպում է ունեցել ԱՄՆ պետքարտուղարի սպառազինությունների վերահսկման և միջազգային անվտանգության հարցերով տեղակալ Բոնի Ջենկինսի հետ։ Անդրադարձ է կատարվել փոխադարձ հետաքրքրություններ կազմող հարցերի։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն առանձնազրույց է ունեցել Կիպրոսի պաշտպանության նախարար Վասինիս Պալմասի հետ, առանձնազրույցին հաջորդել է պատվիրակությունների ինլայնված կազմով հանդիպումը։ Քննարկվել են Հայաստանի ու Կիպրոսի միջև համագործակցության ներկայիս ընթացքին, ինչպես նաև այն առավել զարգացնելու վերաբերող հարցեր։ Իսրայելի կողմից Լիբանանի հարավի վրա երկուշաբթի առավոտից սկսած հարձակման հետևանքով զոհերի թիվը հասել է 569-ի, այդ թվում 50 երեխա, հարձակման հետևանքով 1835 մարդ վիրավորվել է։ Մադրիդի Ռեալի պաշտոնական կայքում հայտարարություն է տարածել կապված ֆրանսիացի հարձակվող Կիլիան Մբապեի վնասվածքի հետ։ Մադրիդի Ռեալի բժշկական ծառայությունների կողմից այսօր անցկացված թեստերից հետո Կիլիան Մբապեի մոտ ախտորոշվել է ձախ ոտքի վնասվածք, նրա վիճակին կհետևեն, ասվում է ակումբի տարածած հայտարարության մեջ։